Վահանանց ապստամբությունը սկզբնական շրջանում հենց Վահան Մամիկոնյանի կողմից չէր ղեկավարում, այլ Սահակ Բագրատունու կողմից։ Եվ Սահակ Բագրատունին պետք է հետագայում 402 թվականին Զոհովի Ճարմանայի ճակատամարտում եւ միայն այդ պայմաններում Վահան Մամիկոնյանը ստիպված հանգամանքների բերումով պատերազմի ոչ միայն ռազմական փաստացի ղեկավարումն էր ձեռքը վերցնում, այլ ամբողջ ապստամբության նաեւ քաղաքական մաս։ Մոտ նախարարները հավաքվում են Շիրակում, ժողով են գումարում եւ որոշում են այնպես սկսել ապստամբություն, որ պարսկական կողմը չհասցնի նախապատրաստվել։ Ցավոք Շիրակի ժողովի փաստորեն քննարկման մասին պարսկական կողմը տեղեկանում է համատունյաց տոհմը ներկայացնող դավաճան մի նախարարի միջոցով եւ դրանից հետո իրենց մարզպանը հասցնում է փաստորեն փախուստի դիմել եւ այս գործողության արդյունքում փաստորեն մի փոքր խառնվում են մեր ապստամբության ղեկավարների ծրագրերը։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։